Տեսեք, մենք շատ հասարակության մեջ առհասարակ կարծրացած տպավորություն ունենք, որ եթե մենք որոշել ենք կամ համագործակցում ենք ԵԱՏՄ-ի հետ, մենք չենք կարող Եվրամիության մեջ որևէ հարաբերություն ունենանք, եւ հակառակը, եթե գնում ենք դեպի Եվրամիություն եւ ուզում ենք ինչ որ մի կետում ապագայում Եվրամիության անդամության թեկնածություն ներկայացնել ինչ որ մի կետում, քանի որ այս պահին նման գործունեություն չկա, այդ իսկ պատճառով Արարատ Միրզոյանն էլ երեկ հստակ այդ մասին խոսեց, մենք հակադրում ենք մյուսին։ Այս պահի դրությամբ մենք մեկը մյուսի հակադրությամբ չենք իրականացնում այդ գործունեությունը, այլ հենց այդ բուն բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականության համատեքստում է դա իրականացվում, այսինքն մենք, այո, բացի նաեւ տարածաշրջանի երկրներից համագործակցություն ունենք բազմաթիվ շատ երկրների հետ, հաճախակի լսել ենք նաեւ Ֆրանսիայի հետ համագործակցությունը, Չինաստանի հետ, Հնդկաստանի հետ, տարբեր ոլորտներով, բայց միևնույնն է մենք մեզ չենք սահմանափակում տարբեր երկրների հետ, այդ թվում նաեւ ոչ միայն տարածաշրջանային երկրների հետ, այլ նաեւ այլ երկրների հետ հարաբերությունների կարգավորման գործընթացին մասնակցելու, եւ դա շատ նորմալ է եւ դա մեր ինքնիշխանության լիարժեք ապահովումն է, եւ մենք անկախ ինքնիշխան երկիր ենք եւ կարող ենք հարաբերություններ կառուցել ցանկացած երկրի հետ, որտեղից որ մեր պետական շահը կշահի։